Բարև ձեզ, դուք դիտում եք Երկիր Մեդիա հեռուստաընկերությունը, ես Հեղինե Ասրյանն եմ, եթերում Երկրի մարդիկ հաղորդումն է։ Մեր երկրի ամենակարևոր ռեսուրսը մարդն է, այս բառերով ես սովորաբար ավարտում եմ հաղորդումներս։ Այսօր ուզում եմ նաև սկսել այս բառերով։ Ապագան վերացական երազանքներից բացի նաև հստակ ծրագիր է։ Ամենօրյա ջանք։ Այսօր երեխաների մասին ենք պատմելու, ովքեր փոքր տարիքից արդեն մեծ ջանքերով են ապրում, կարդում, սովորում, երբեմն մինչև լուսաբաց։ Նրանք Հայաստանի ռեկորդների գրքի դյուցազնագրքի հերոսներն են։ Միքայելը դյուցազնագրքի բազմակի ռեկորդակիր է։ 8 տարեկանում 4-րդ դասարանում է սովորում, քանի որ արդեն 7-րդ դասարանի քիմիայի, ֆիզիկայի խնդիրներ է լուծում։ Կուզեր հաջորդ տարի միանգամից 9-րդ դասարան փոխադրվեր, բայց օրենքը թույլ չի տալիս։ Հայաստանն է, Ավցախ, Հայաստանի մազերն են, Շիրակ, Ռոռլի, Տավուշ, Շահագածոտը, Կոտայք, Գերագունի, Կարանա, Տարմավի, Վայոց ձոր, իսկ Ավցախի շրջաններն են, Շահումյանը, Սյունիքն էի մոռացել այստեղ, Շահումյանը, Քաշաթաղը, Մարտակերտը, Ասկերանը, Մարտոնի, Շուշին, Հադրութը։ Նախքան իմ մասին խոսելը, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այն զինվորներին, ովքեր կանգնած են այժմ սահմանում և պահում են մեր հայրենիքը, նաև զոհվածներին, ովքեր ընկան հայրենիքը պաշտպանելու համար։ Շնորհակալություն ձեզ, տղերք։ Կեցես, ես գիտեմ, որ դու բավականին յուրահատուկ գրաֆիկ ունես, որ ժամին ես քնում, որ ժամին ես արթնանում, ինչով ես զբաղվում օրվա ընթացքում։ Օրվա ընթացքում ունենում եմ շատ կարճ դասամիջոցներ, 2 կամ 5 րոպե դասամիջոց եմ անում, ամբողջ օր դաս եմ անում, ես քնում եմ շատ ուշ, լուսաբացին, երբեմն ժամը 6-ին, արթնանում եմ շատ ուշ, ցերեկվա 1-ին, 2-ին կամ 4-ին, այդ իսկ պատճառով կարողանում եմ գիշերները արթուն մնալ։ Ինչ ես անում դու գիշերները, Միքայել։ Գիշերներն էլ եմ դասանում։ Դու ուզում ես դա անել, թե դու ինչ-որ նպատակի համար ես դա անում, այսինքն դու ուզում ես քնել, բայց դու մտածում ես, որ չէ, դու պիտի հերթական ռեկորդը սահմանես այդ պատճառով դու… Քնել չեմ ուզում, ես հիմնականում քուչ եմ սիրում, ես մենակ ցերեկ եմ սիրում։ Դու գիշեր չես սիրում։ Այո, չեմ սիրում։ Ինչու չես սիրում գիշեր։ Տխրում ես գիշերը, ափսոսում ես ժամանակը, որ քնի վրա ծախսես։ Չէ, օրը լինում, որ ես այս 2 օր կարողանում եմ անքուն մնամ։ 2 օր։ Այո։ Իսկ ամենաշատ ինչն է քեզ հետաքրքրում։ Ամեն ինչն էլ հետաքրքրում է։ Չկա ինչ-որ հատուկ բան, որ ինձ չհետաքրքրի։ Ես ամեն շատ հետաքրքրվում գիտության ամբ, քիմիա, ֆիզիկա։ Ինչպես է, որ դու 8 տարեկանում 4-րդ դասարանում ես սովորում։ Թվիչքանի կարգով փոխադրվել եմ, բայց պատասխանում եմ նույն թվիչքանին, չնայած կառավարությունը չի թողնում, որ թվիչքանեմ։ Կառավարությունը չի թողնում։ Այո։ Դու ուզում ես հիմա թվիչքանես որ դասարան։ 9-րդ դասարան, որ միանգամից դպրոց ավարտեմ։ Այսինքն դու 8 տարեկանում ուզում ես 9-րդ դասարանում լինել։ Ուրեմն ես 7-րդ դասարանի քիմիա, ֆիզիկա եմ անցնում, 5-րդ դասարանի բնագիտություն։ Լավ, ենթադրենք մյուս տարի քեզ թույլ տվեցին, որ դու թրիչքային լինես 9-րդ դասարան։ Ավարտելուց հետո ինչ ես անելու։ Ուզում եմ ընդունվեմ համալսարան, Երևանի պետական համալսարանը։ Որ ֆակուլտետը։ Քիմիայի, սակայն այն չեմ ուզում ավարտել։ Ուզում եմ ընդունվել աշխարհի ամենահին առաջին արաբալեզու համալսարանը։ Մարակայֆես քաղաքում է գտնվում։ Միքայել, ինչ գրքեր ես դու հիմա կարդում։ Ինչ է այնտեղ կատարվում։ Գիրք են կա, ոչինչ։ Այստեղ տեսնում եք այս 4 գրքերը, այժմ դրանք կարդում եմ և այսքան գիրք կարդացել եմ։ Ինչ որտեղ, ինչու։ Ունեք, մի քիչ պատմություն է պատմեմ։ Լավ, արի ցույց տանք ինչ ես կարդում, հետո… Մարդը և նրա մարմինը կարդացել եմ սա։ Հետաքրքիր է մարդը։ Այո, աշխարհագրական հայտնագործություններ։ Ամենահետաքրքիր հայտնագործությունը քեզ համար ո՞րն է։ Ինձ համար բոլորն հետաքրքիր էին։ Մեկը կա, որ շատ է հետաքրքրել։ Ես պատասխանեցի, չէ։ Լավ, ներողություն։ Դու կարդում ես փոքրիկ իշխանը։ Կարդացել եմ։ Ո՞րն
Ո՞րն է ամենալավ հետաքրքիր միտքը քեզ համար այստեղ։ Հետաքրքիր, ինձ ավելի շատ դուր եկավ այն գլուխները, երբ որ ինքը ճանապարհորդում էր տարբեր մոլորակներով։ Ուհ։ Եվ հանդիպում էր տարբեր մասնագիտությունների մարդկանց։ Այո։ Լավ, հիմա անցնենք մյուսը։ Շոպենի հեքիաթները։ Ամենասիրելի հեքիաթը ո՞րն է քո։ Կապույտ մորուքը։ Էլի հեքիաթներ։ Էլի Հովհաննես Թումանյանի արդեն։ Իսկ Թումանյանի հեքիաթներից ո՞րն է սիրում։ Որը թագավորն ու անգին քարը։ Լավ։ Նույն հեքիաթները պարզապես արդեն Ղազարոս Աղայանի։ Միքայել, իսկ մազերդ ինչու՞ ես կտրում։ Այդպես դու ես որոշել, որ երկար մազեր պիտի ունենաս։ Չէ, դա իմ թալիսմանն է, ես որ դակատում, այն էլ ոչ մեկ ինձ չի ճանաչի։ Դա քո կերպարն է եւ դու ուզում ես քո կերպարի մեջ լինել հստակ եւ ներկայանալ։ Դա ամեն այդպես եմ ուզում։ Դու այդպես ես ուզում։ Այո։ Իսկ չի լինում, որ քեզ ասեն, «Բա Միքայել, ինչու ես երկար մազերով»։ Այսպիսի հարցեր, որ քեզ տալիս են, ի՞նչ ես պատասխանում։ Ասում եմ, դա իմ թալիսմանն է։ Կամ էլ երբեմն են ասում են, որ երկար մազեր ունես, ուրեմն դու աղջիկ ես։ Իսկ դու ի՞նչ ես պատասխանում։ Ես բարկացած ասում եմ, ես աղջիկ չեմ, ես տղա եմ։ Ի՞նչ ես դու սիրում ուտել, Միքայել։ Ես բոլոր երեխաների նման ան չեմ ուտում, ես սնվում եմ հատուկ։ Ի՞նչ ես դու հատուկ ուտում, Միքայել։ Ես նա ուտում եմ կաղամբ, բլուր, բրինձ, կարտոֆիլ։ Նրբեշիկ չես ուտում, ենթադրում եմ։ Պիցա։ Չէ։ Չիպս։ Այդ էլ չեմ ուտում։ Իսկ ինչու չես ուտում դու այդ ուտելիքը։ Այդ դրանց մեջ վտանգավոր հատկություններ կան։ Դու ուսումնասիրել ես այդ վտանգավոր հատկությունը։ Այո, օրինակ նրբեշիկի մեջ կա ճար։ Միքայել, ինչի համար ես դու գրանցված ծյուցազնագրքում։ Բոլորը չեմ կարող թվարկել հերթականությամբ, թե ինչի համար եմ ստացել, բայց կեսը ստացել եմ ոչ սպորտսմեններին եմ ներկայացրել, շախմատի մասին, քիմիա, ֆիզիկա, կոմպոզիտորներին եմ ներկայացրել։ Մեկն էլ ստացել եմ, որ արագածն եմ բարձրացել, արագածի 4 գագաթը։ Հրաշալի է։ Դե հերթով ցույց տուր։ 1 2 3 4 5 6 7 7 8 9 10 11 12 13 Միքայել, հիմա փաստորեն դու ինտենսիվորեն աշխատում ես քիմիայի ուղղությամբ։ Մենդելեևի աղյուսակն ես կարողանում ասել 50 վայրկյանում։ Բայց քանի 50 վայրկյանում չէ, 59 վայրկյանում։ 59 վայրկյանում, բայց քանի որ 59 վայրկյանում, որ դու ասես, դա շատ արագ կլինի եւ մեր հերոստատիտողները չեն հասցնի ֆիքսել, դու կարող ես ավելի դանդաղ ասել, մենք հերոստատիտողներին կասենք, որ դու 59 վայրկյանում կարողանում ես դա անել։ Խնդրեմ։ Հիդրոգեն, հելիում, լիթիում, բերիլիում, բորոն, կարբոն, հիդրոգեն, օքսիգեն, ֆլուորին, նեոն, սոդիում, մագնեզիում, ալյումինիում, սիլիկոն, ֆոսֆորը, սուլֆուր, քլորին, արգոն, պոտասիում, կալցիում, սկանդիում, տիտանիում, վանադիում, քրոմիում, մանգանեզի, կոբալտ, նիկել, կոպր, զինկ, գարում, գերմանիում, արսենիկ, սելենիում, բրոմին, կրիպտոն, բիտիում, ստոնտիում, իդիում, զիրկոնիում, նիոբիում, մոլիբդենիում, տիտանիում, ռուտենիում, ռոդիում, պալադիում, սիլվեր, կադմիում, ինդիում, թինենիում, թիմոնիում, իոդ, զինկ, սերո, ցեզիում, բարում, լանտամիում, պարազիում, նիոդիում, պրոմետեում, սամարիում, կատոնիում, դեպիում, դիսպոզիում, հորմիում, հեպիում, թուրեմի տեբլուտենց մավնիում, թանտարում, թոքստամենում, ասմիում, միջում, պլազինում, գոլ մեկույի թարիմ, լետ բիսմ, պորոնում, աստատիվատով, վանսիմ, ուաջիմ, ակտինում, թորում, պլավոտ, ակտինում, ունեմ նեպլունում, պրուտոնում, ամեցիմ, կյում, բեկուլում, կայվոնում, եշտենում, վրերով, մենդելևիմ, նոբելում, լավոն սուվատեվոզում, դումնիում, սիվորգիմ, բորում, ասիմ դեմ բրոշտածում, ոտեգեմ, Իսկ բանաձևերը գիտես, թե միայն անունները գիտես։ Չէ, բանաձևերն էլ գիտեմ։ Այսինքն կարող ես հերթով գրել։ Այո, այ հիմա եթե կկարողանանք, ես կարող եմ ներկայացնել այլ տարեր, որոնք անվանվել են գիտնականների անուններով։ Գադոլինում տարը, Յան Գադոլին, ֆին գիտնական։ Մարի Կյուրին է, ֆրանսացի քիմիկոս և ֆիզիկոս։ Բայց նա իսկական անունը Մարիա Սկլադովսկայան է, նա ամուսնացել է Պիեր Կյուրի հետ և կրել է Պիեր Կյուրի ազգանունը, դարձել է Մարի Կյուրի։ Այս կնոջ գերմանին ապրել է մոտենալ 1500 տարի։
Նրանք հայտնաբերեցին ուրանից ավելի բաց ռադիոակտիվություն ունեցող տարեր՝ վադիումը եւ պոլոնիումը։ Լավ, շարունակենք։ Եվ մի անգամ նա կարողպես կախազատ օգտագործեց վադիումը եւ ռադիացիայի ենթարկվեց։ Փորձեցին այնպիսի վայր թաղել, որ գոնե շրջակա միջավայրը պաշտպանի ռադիոակտիվությունից, նաեւ ավելացնել, որ նա առաջի եւ միակինն էր, ով ստացել էր Նոբելյան մրցանակ երկու տարբեր բնագավառներից։ Քիմիա եւ ֆիզիկա։ Նա նաեւ եղել է Փարիզի ամասանի առաջին կին պրոֆեսորը։ Սա նա Շիրի Մաքարն է, որ ամփոփվել է Փարիզի Պաթեոնում։ Եվ նա առաջինն է, ում աճունը ամփոփվել է Փարիզի Պաթեոնում սեփական արժանիքների եւ ձեռքբերումների համար։ Գեցես։ Էնշտեյնը։ Ինչ գիտես Էնշտեյնի մասին։ Էնշտեյնի մասին շատ բան գիտեմ։ Ամենակարևորը։ Նա ուսուցիչներից մեկը գիտեմ։ Աշխարհում կա երկու անսահման բան՝ տեզերքը եւ մարդկային հիմարությունը, սակայն տեզերքի մասին ես դեռ կասկածում եմ։ Դա ամենակարևորն է։ Նաեւ ես ձեզ կարող եմ ինչ-որ մի պատմություններով ծիծաղացնել։ Ես պատրաստ եմ ծիծաղալ։ Մի անգամ որ Ալբերտ Էյնշտեյնի տուն գողեր են մտնում, նրա կինը զանգանում է եւ ասում է. «Շուտ հասի, քո տուն գողեր են մտել»։ Նա ասում է. «Ինչ գիրք են այնտեղ կարդում»։ Ալբերտ Էյնշտեյնը երբ որ վատ էր հագնում, նրա կինը ասում է. «Դու չես ամաչում, այսպիսի վատ հագուստներ ես հագնում, ում դու գիտնական ես»։ Հետո Ալբերտ Էյնշտեյնը ասում է. «Եթե ես մինչև չասեմ, որ ես Ալբերտ Էյնշտեյն եմ, ինձ ոչ մեկ չի ճանաչում»։ Ես տեսնում եմ, որ դու բավականին ներկայանալի ես հագնված, այսպես հետաքրքիր քո ոճ ունես եւ հագուստի եւ արսերի։ Դու ես ընտրել այս ոճը, թե մայրիկդ է քեզ հուշում, դու ինչ հագնես, ինչպես ներկայանաս։ Ես եմ որոշում դրանք։ Նաեւ ես կարող եմ ներկայացնել ցնցված էներգիայի համաժողովության բառնաձևի մասին։ Խնդրեմ ներկայացնել։ Ձեն էներգիան է դրա մեջ, M-ը զանգվածն է, C-ը լույսի արագությունը վակում, իսկ արագը 299.792458 միլիվոլտյան։ Մենք ստոպ կտակ ջուր խմեմ։ Իհարկե։ Մենք ուղղակի հիացած ենք։ Մենք խոսքեր չունենք այլևս արտահայտելու։ Այ, բավական ֆիզիկոսներին բան ինքան դա դեռ արդյունք։ Նոբելյան մրցանակն է ստեղծել։ Նրանով նաև անվանակոչվել է պապիական անգլուսյակի 103-րդ տարը Նոբելյումը։ Ալֆրեդ Բերնարդ Նոբելը ստեղծել է դինամիտը։ Նրանով է Նոբելյան մրցանակը։ Նաև կանև խողովասեր էր ինքը և համարում էր, որ պատերազմները կը վերանան, երբ դիմակայող ուժերը ունենան հավասարաչափ մահացու զենքեր։ Դու ինչ երազանք ունես, Միքայել։ Երազում եմ հայտնվել տիեզերքում, ապրել ուրիշ մոլորակում, այլ մոլորակայիններին հանդիպել։ Կարծում ես կան այլ մոլորակայիններ։ Այո, կարծում եմ, որ դա իրական է։ Ինչ է խաղաղությունը եւ ինչ է պատերազմը։ Պատերազմը այն է, երբ որ շատ մարդիկ են մահանում, իսկ խաղաղությունը նշանակում է այն, որ միշտ խաղաղ է ամեն ինչ։ Ինչով է Հայաստանը ավելի լավը, քան մյուս երկրները։ Ես ուզում եմ, որ ամբողջ աշխարհը լինի Հայաստան։ Ինչ է պետք դրա համար, որ ամբողջ աշխարհը լինի Հայաստան։ Դա մա պետք է զենք, որը մենք ունենք, բայց քիչ է։ Իսկ նոր զենքի համար ինչ պիտի անել։ Պետք է արտադրել, պետք է գնել, ինչ-որ քիմիական նյութ ստեղծել։ Այսինքն մենք կարող ենք ինքներս ստեղծել։ Այո։ Դու ունես նպատակներ ինքդ ստեղծել։ Ունեմ նպատակներ։ Ուզում եմ հատուկ չհայտնաբերված թռչող օբյեկտ ստեղծեմ, որի մեջ լինի քարտեզային ատոմային ռումբ։ Այսինքն դա ոչ միայն ցանկություն է, դա արդեն նախագիծ է, որի նախագծումը դու սկսել ես։ Դե ոչ։ Դեռ ոչ, երբ կսկսես քո կարծիքով։ Երբ որ անհրաժեշտ լինի։ Դու ուզում ես շատ գումար աշխատել, փող աշխատել։ Փող այդքան էական չէ։ Ես անգամ չեմ ուզում գնեմ այն, ինչ որ մարդիկ են գնում։ Ես ուզում եմ դրանք ստեղծել։ Այսինքն դու ուզում ես ոչ թե սպառող լինել, այլ ստեղծող լինել։ Այո։
Իս դու ինչպես ես հանգստանում եւ չես սովորում, դու ինչ ես անում? Ուրեմն խոմ եմ գիտական խոհեր։ Դա էլ մտավորի հետ կապ չունեցող, որ հանգստանում է, ուղղակի երբ հանգստանում է, եւ դու չես սովորում, գիտական խաղեր չես խաղում, ի՞նչ ես անում։ Միայն սովորում ես։ Մայրիկդ պատմեց, որ գնացել եք հանգստյան տուն եւ հենց այդ օրը հաջորդ օրը վերադարձել եք, որովհետեւ դու ձանձրացել ես։ Այո։ Չես սիրում ուղղակի զբոսնել, գնալ անտառ, գնալ խաղալ այլ երեխաների հետ։ Չես սիրում։ Չէ, ես պարզապես այս ժամանակ չեմ տրամադրել, որ դրան կատարեմ։ Բայց չէ՞ որ դու ես կառավարում քո ժամանակը։ Դու կարող ես որոշել, որ օրը 6 ժամ սովորես եւ 3 ժամը չարություն անես, վազես։ Չէ, իմ ամեն դաշամիջոց միշտ կարճ է լինում։ Դասամիջոց դու նկատի ունես հանգստի րոպեները, երբ չես սովորում։ Որքան են այդ րոպեները։ Սկզբում ես եթե չեմ սխալվում, ասել է 2 կամ 5։ Հա, ներողություն, ես լավ չեմ հիշում։ Ահա, դու ասել ես 2 րոպե է քո ընդմիջումը։ Կամ 5 րոպե։ Առավելագույնը 5 րոպե։ Ինչ ես դու անում այդ 5 րոպեի ընթացքում։ Իմ հատ անգամ դասամիջոցներ ես գնում եմ ու սկսում եմ նոր գիրք կարդալ դասամիջոցի ընթացքում։ Միքայել, ես հիմա փորձում եմ քեզ կտրել ուսման process-ից, բայց չի ստացվում։ Ինչ ես դու, ինչ չարություն եք դու կարել ընկերներով, խնդրում եմ պատմիր։ Եվ մի անգամ ես այցելել էի թանգարան, այն երին, ոնք որ թույլ չէին տալիս ձեռք տալ, մենք ձեռք էինք տալիս։ Դու սիրելի երգ ունես։ Դասական երաժշտություն։ Կոմիտասի երգեր են իմ սիրելի երգերը։ Ամենասիրելի ո՞րն է։ Կրունկը։ Ահա, ես էլ եմ շատ սիրում կրունկը։ Ապրես, ինչ կլինի, որ ես քեզ գրկեմ։ Կարելի է։ Այո։ Դու հրաշք ես, ես զարմանում եմ։ Ես հիացած ոդկը նկարեմ գրատախտակի եւ ձեռքով։ Ուշադրություն, Միքայելի աչքերը փակ են եւ նա հիմա փակ աչքերով գրելու է 4 լեզուներով. Mind the clock and keep the rule. Always climb and time to scroll. Ходит кошка в коридоре, у неба и большое горе. Злые люди, бедные киски, не дают уклать сосиски. Ованес, Ширас, Эмбром, Тю. Nous étions en paix comme nos montagnes. Vous êtes venus comme des enfants. Nous avons fait grand comme nos montagnes. Vous avez hurlé comme les enfants. Éternel, nous sommes comme nos montagnes. Et vous passerez comme des enfants. Vivre! Qu'est-ce que tu as dit pour que tu aies dit, Michael? Ցավով չեմ այդ ակրկրվում։ Հասկացա։ Սամվելը 6 տարեկան է։ 160 երկրների մայրաքաղաքները սովորել է, երբ դեռ դպրոց չէր գնում, քույրիկի դասերը կողքից լսելով։ Դե մի քանիսը ասա, Սամ։ Հայաստան, Երևան, Վրաստան, Թբիլիսի, Ռուսաստան, Մոսկվա, Նորվեգիա, Օսլո, Լիբանան, Բեյրութ, Աստալիա, Կամբերա, Սիրիա, Դամասկոս, Պորտուգալիա, Լիսաբոն, Դանիա, Կոպենհագեն, Արժիր, Թունիս, Եգիպտոս, Կահիրե, Մարոկո, Ռաբատ, Մավրիտանիա, Նուակշյո։ Սամվել, ինչպես ես սովորել դու այդ ամենը։ Մենակով։ Դու նստեցիր, սովորեցիր, թե քույրիկը դասերը սովորում էր, դու էլ կողքից հետևեցիր ու սովորեցիր։ Քույրիկը սովորում էր, ես էլ կողքից հետևեցի, սովորեցի։ Քո օրը ո՞նց է անցնում։ Դասերով։ Դու սիրում ես դաս սովորել։ Այո։ Բայց ինձ ասացին, որ դու նաև սիրում ես փոքրիկ չարաճճություններ անել։ Մի քիչ չարաճճություններ եմ անում, բայց մի քիչ դաս եմ անում։ Այսինքն հավասար է բաժանված չարաճճությունը եւ դասը։
Այո։ Քույրիկն է լացում այնտեղ։ Ոչ, եղբայրը։ Տղա է։ Այո։ Նա անունը ի՞նչ է։ Արեք։ Արեք, սիրում ես քո եղբորը։ Այո։ Որ մեծանա սովորեցնելու ես իրեն այն ամեն ինչ դու գիտես։ Այո։ Դասարանում դու պատմել ես, որ դու ունես մրցանակներ դպրոցում։ Այո։ Ինչ ես պատմել։ Ասել եմ, որ ես ունեմ, ես գիտեմ մի քանի դրոշներ, ունի ացել են ու սապարել են երեխեքն։ Ամեն օր ես մաման գալիս է ինձի ազնա, ես ինչ ես ստացել, ասում եմ 9։ 10 չեք ստանում։ Չէ, մեկ էս դպրոցում 10 չենք ստանում, մենակ 9-ից է։ Ինչ մասնագիտություն ես ընտրելու։ Հրամանատար։ Հրամանատար։ Զինվորական ես ուզում դառնալ։ Ինչու՞։ Ես շատ եմ ուզում զինվոր դառնալ։ Ինչի ես շատ ուզում զինվոր դառնաս, որ ինչ անես։ Որ կրակեմ։ Ուզում ես կրակել։ Այո։ Ուզում ես պաշտպանել քո երկիրը։ Այո։ Չարություններ անում եք դպրոցում, թե ոչ։ Ինչ եք անում։ Ես ոչ, բայց երեխեքը հա։ Դու խելոք ես, մնացած բոլորը չար։ Դե այդպես ո՞նց կլինի, Սամվել, ճիշտը պատմիր մեզ։ Չէ՞ որ մենք գիտենք, որ երբեմն դու էլ ես չար լինում։ Բայց ես մենակ տունն եմ չար լինում։ Այսինքն դպրոցում զսպվածություն ես դրսևորում, գալիս ես և ամբողջը տանը դրսևորում ես արդեն։ Այո։ Քուրիկն է դպրոց ավելի շատ սիրում, թե դու։ Ես։ Ինչ իմացար։ Որովհետև քուրիկը դպրոց չի սիրում։ Իսկ քո կարծիքով ինչի՞ չի սիրում։ Որովհետև ինքը ուզում է մի քիչ հանգստանա։ Դու ինչի ես սիրում։ Որովհետև ես հոգնած չեմ դպրոցից գալիս եմ։ Ռեկորդակիր ցուցասնագրքի համար, որ նորից գրանցվես, աշխատում ես այդ ուղությամբ, թե չէ։ Այո։ Ինչ ես անում։ Էլի եմ սովորում։ Մամայի հետ էլի եմ սովորում այն աթորի վրա։ Իսկ ի՞նչ ծիծաղալու դեպքեր ա լինում դպրոցում, կպատմես։ Ինչու՞ մեկը գնում է ընդդեղ ծիծաղալու մերաներանում, ծիծաղում են բոլորով, հետո գալու դա երեխուն ծեծում է։ Ի՞նչ ա անում օրինակ։ Մարցամակները կասես։ Այո։ Արտասիկա, Ավստրալիա, Աֆրիկա, Հյուսիսային Ամերիկա, Հարավային Ամերիկա եւ Եվրասիա։ Եվրասիան բացվում է երկու կողմից՝ Եվրոպա եւ Ասիա։ Կեցես։ Դու լավ տղա ես եւ դու կդառնաս լավ հրամանատար։ Այո։ Ուրա, հա, ուրա, ուրա, կայնուշ դեհիս որո շողշողա։ Ուրա, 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 կայնուշ դեհիս որո շողշողա։ Սամ, ով է կայնուշ դեհը։ Հրամարատար։ Դավիթը 5 տարեկանում արդեն 11 լեզվի այբուբեն գիտեր. Դրոշներ, մայրաքաղաքներ, ջրային կենդանիներ, երաշտական գործիքներ, թվեր, ցանկը շարունակելի է։ Այբուբենի տառերը մի քանիսը կասես, յուրաքանչյուր լեզվից մի քանիսը ասա, անցնենք։ Հայերեն Ա, Բ, Գ, Դ, Ե, Զ, Է, Ը, Թ, Ժ, Ի, Լ, Խ, Ծ, Գ, Հ, Ց, Ղ։ Մի քանի հատ ասա, անցի։ Հիմա հաջորդը։ Դա ո՞ր լեզվինն է։ Արաբերեն։ Լավ։ Էլիֆ, Բ, Տ, Ս, Ջիմ, Հ, Խ, Տել, Վել, Ռո, Զ, Սին, Շին, Սոդ, Բոդ, Տո։ Հաջորդը։ Ուկրաիներեն։ Լավ։ Ա, Բ, Վ, Հ, Գ, Դ, Է, Ե, Ժ, Զ, Ի, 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 Յոթ, Կ, Իլ, Մ, Ն, Օ, Պ, Ր, Ս, Տ, Ու, Ֆ, Խ, Ց, Սերբերեն։ Լավ։ Ա, Բ, Վ, Գ, Դ, Չ, Ե, Ժ, Զ, Ի, Ջ, Կ, Լ, Մ, Լ, Մ, Ն, Ն, Օ, Պ, Ր, Ս, Տ, Կ, Ու, Ֆ, Փ, Ց, Չ, Ջ, Շ։ Կեցես։ Մակեդոնսկի։ Ա, Բ, Վ, Գ, Դ, Կ, Ե,
Ž, Z, C, I, J, K, L, J, M, N, J, O, P, R, S, T, K, U, F, P, H, C, Č, Đ, Š, Rusalen. A, P, V, K, T, J, U, Ž, Z, I, I, kratka, K, L, M, N, O, P. Francen. A, P, S, D, E, F, J, H, I, J, K, L, M, N, O, P, Q, R, S, T, U, V, W, X, Y, Z. Գեցես? Իվրիցկի. Ալև պետ, գիմել տալե, թեի վավ զայն, խետ տետ, յոտ կավ, լամետ մեմ նուն, սամեղ այն պեի ծադի կովրը շին թավ, անգլերեն A, B, C, D, E, F, G, H, I, J, K, L, M, N, O, P, Q, R, S, T, U, V, W, X, Y, Z. Բուլղարեն. A, B, V, G, T, E, Ž, Z, I, I, Krat, O, K, L, M, N, O, P, R, S, T, U, F, H, C, Č, Š, Š, T, E, R, M, O, V, L, G, U, J, A. Հուներեն, ալֆա, վիտա, կամա, դելտա, էպսիլոն, զիտա, իտա, վիտա, յոտա, կապա, լամվա, մին, իքսի, օմիկրոն, պի, ռո, սիգմա, թայլ, էպսիլոն, վի, խի, փսի, օմեգա. Պակիստան, էլիֆ, բե, պե, տե, տե, սե, ջիմ, չե, հե, խե, դալ, դալ, զալ, ռե, Re, ze, je, sin, shin, suad, zuad, toin, zoin, ein, gein, fe, gaf, kaf, gaf, lam, mim, nun, wow, e, hamza, chotie, berie. Մնաց վերջինը. Արաբերն թվերը. Այո. واحد اثنان ثلاثة أربعة خمسة ستة سبعة ثمانية تسعة عشرة. كيتس داويد إنش بس هيشوم دوايت آمنة. ورف هدف هراخوسوف شادم نايل ترانك. أشيك دو هراخوسوف الصور لايت آمنة. أيو. إنش بس الصور ال. دو بنتريلس يوتيوبوم جوجلوم اس بنتريل إنش بس ده تغيونة تسل. YouTube-ով եւ Google-ով։ Դե ցույց տուր։ Հետո կշրջես, մենք էլ նայենք։ Այս սրա օգնությամբ դրոշներն եմ նայում։ Ինքդ ես փնտրում, թե մաման գրում է։ Ինքս։ Ինչ ես գրում։ Օրինակ գրում եմ արաբսկայ յեզիկ։ Բերում է արաբերեն տառերը։ Գրում ենք ուրդու ալֆաբետ։ Գրում է ուրդու այբուբենը։ Հետաքրքիր է, որ դու հետաքրքրված ես լեզուներով, մյուս երեխաները YouTube-ում սովորաբար մուլտֆիլմներ են փնտրում, տարբեր էսպես խաղեր։ Ինչպես է, որ դու որոշել ես լեզուներ փնտրել։ Ես եմ ուզեցել։ Դպրոց գնում ես արդեն։ Այո։ Դասարանցիները գիտեն, որ դու այսպիսի մրցանակներ ունես, հատուկ ունակություններ ունես։ Ոչ, չգիտեն։ Չես պատմել։ Չէ։ Իսկ ինչպես ստացվեց, որ դու մրցանակը ստացար։ Ես շատ լավ եմ ասել այբուբենները, ծովային կենդանիները, ծովածքերի տեսակները, մեդուզաների տեսակները, ուդոդունգների տեսակներ, դրամարել, ստացել եմ ոսկե մեդալը և ոսկե գավաթը։ Դու ինչ էիր զգում այդ պահին։ Ես որ տեսա ոսկե գավաթ և ոսկե մեդալ կային սեղանին դրված, ես արդեն հասկացա, որ դրանք իմն են։ Ձեր Գյումրբա բարբարով ինչ կարող ես ասել մեր հեռուստադիտողներին։ Սիրեմքը։ Իսկ դու մեծանաս ինչ ես դառնալու, Դավիթ։ Մարդու իրավունքների պաշտպան։ Ինչու մարդու իրավունքների պաշտպան և քո կարծիքով ինչ է անում մարդու իրավունքների պաշտպանը։ Պաշտպանում է մարդկանց։ Ինչից է պաշտպանում։ Վատ մարդկանցից։
Դուք դիտում եք երկրի մարդիկ հաղորդումը։ Ես Հեղինե Ասրյանն եմ, մենք հանդիպելու ենք հաջորդ շաբաթ և շարունակելու ենք պատմել մարդու մասին։ Մեր երկրի ամենակարևոր ռեսուրսը մարդն է։